Բարև սիրելիներս, այսօր ձեզ ուզում եմ ցույց տալ այս նախշը։ Բավականին բարդ նախշը։ Կարող եք օգտագործել ժակետների, մանկական զգեստների, նաև ծածկոցների։ Ամեն ինչի համար կարող եք օգտագործել, շատ շքեղ է, պահանջում է շատ մեծ ուշադրություն գործելու։ Պետք է գրեք որևէ տեղ, թե չէ միայն նայելով երբեք չեք կարողանա գործել։ Սա ուղիղ երեսը և սա թարս երեսը։ Նախշը բաղկացած է 8 օղակից, պլյուս 1 սիմետրիայի համար և 2 անկյունների համար եմ գործել, բարձրությունը 12 շարք, 13-րդ շարքից սկսված կրկին գործում եք ինչպես որ առաջինը։ Թելերի տարբերությամբ ինքը արդեն ամբողջությամբ ուրիշ ձև է երևալու։ Դե գիտեք, սա ակրիլ է, եթե գործեք մերինոս թելով կամ մեկ այլ ուրիշ թելով, որն ավելի որակյալ է, ավելի շատ գեղեցիկ կլինի այս հատվածները, այս անցումային այս փոսիկները։ Ուրեմն, այստեղ հավաքել եմ 8-ի բաժանվող թիվ, 27 օղակի այստեղ, 8-ի բաժանվող թիվ, այսինքն 24-ը օգտագործում ենք նախշին, հա, պլյուս 1-ը սիմետրիայի համար և 2-ը անկյունների։ Գործում ենք առաջին շարքը, խնդրում եմ հարցերի դեպքում անպայման գրեք, և նաև ձեզ մոտ էլ անպայման գրանցում արեք սա, քանի որ էլի եմ ասում, միայն նայելով չեք կարողանա սա հիշել։ Առաջինը հանում ենք, գործում ենք 3 թարս, կփորձեմ հնարավորինս դանդաղ ցույց տալ, 3 թարս, 3 ուղիղ, 5 թարս, 1, 2, 3, 4, 5, 3 ուղիղ, 5 թարս, այս հատվածն է պետք ուշադիր լինել, քանի որ, երբ որ սկսում եք և վերջացնում եք, պետք է սկսեք 3 թարս 3 ուղիղից և նույնը ավարտեք։ Այսինքն, եթե դուք իմա այստեղ քիչ է հավաքած, եթե օրինակ հավաքել եք 100 քանի օղակ, պետք է սկսեք կրկին 3 թարս 3 ուղիղ, գործեք ամբողջությամբ և արդեն, երբ որ կհասնեք էստեղ, կմնա ձեզ մոտ 7 օղակ, այդ դեպքում ևս պետք է գործեք 3 ուղիղ, 3 թարսով ավարտեք և արդեն անկյունը։ Ամբողջ այս ներսի գործվածքը պետք է լինի 5 թարս 3 ուղիղ, 5 թարս 3 ուղիղ, 5 թարս, 1, 2, 3 ուղիղ, 1, 2, 3 թարս և վերջինը ինչպես միշտ թարս կամ ինչպես որ ցանկանում եք։ Հաջորդ շարքը և բոլոր զույգ շարքերը գործում եք միայն թարս և եթե չեք ուզում, որ հաջորդ 30 երևա պտտված այս օրինակ ուղիղը, հա, պետք չի գործել այսպես թարս, եթե այսպես գործեք, հաջորդ 30 արդեն պտտվում է, եթե այդպես եք ցանկանում, կարող եք այդպես գործել, բայց այդպես գործվածքը շատ է հավաքելու, քանի որ տեղ-տեղ է երևում միայն ուղիղները, մնացածը թարս են երևում, տեղ-տեղ կձգի հաջորդ 30 գործվածքը։
Այս շարքը եւ բոլոր զույգ շարքերը գործում ենք միայն թարս։ Ուղիղն էլ թարս, հետագայում թելերն էլ թարս, ամբողջը գործում եք միայն թարս։ Գործում ենք երրորդ շարքը եւ նման բարդ նախշեր ավելի հաճախ կլինեն, քանի որ ինչքան բարդ է նախշը, այնքան ավելի գեղեցիկ է եւ կարող եք շատ իրերի մեջ օգտագործել, քանի որ նորածնի զգեստներ պետք է գործեմ նաեւ շուղերով, օգտագործելու ենք շատ բարդ նախշեր, որ պատրաստ լինեք արդեն։ Հիմա երրորդ շարքը։ Առաջինը հանում ենք, գործում 2 թարս, 1, 2, երկուսը միասին գործում ենք դեպի աջ, այսինքն մենք տեղափոխում ենք մեր թելիկները, որպեսզի նայեն այս կողմ, երկուսը իրար հետ գործում ենք դեպի աջ, այս կողմ, թել ենք վերցնում, 1 ուղիղ, կրկին թել ենք վերցնում, երկուսը միասին դեպի ձախ, արդեն մեզ հարկավոր է այս դիրքը։ Հիմա գործում ենք 3 թարս, 1, 2, 3 թարս, կրկին շրջում ենք, որպեսզի մեր ցանկացած դիրքը լինի, գործում ենք երկուսը միասին դեպի աջ, ներողություն եմ խնդրում, փորձեցի կամերան մի փոքր բարձրացնել, քանի որ խանգարում էր գործելուն, ուրեմն երկուսը դեպի աջ, թելենք վերցնում, 1 ուղիղ, կրկին թելենք վերցնում, երկուսը դեպի ձախ, կրկին 3 թարս, 1, 2, 3 թարս, պտտեցնում ենք, այսինքն դիրքերն ենք պտտեցնում, երկուսը միասին գործում ենք դեպի աջ, թելենք վերցնում, 1 ուղիղ, թելենք վերցնում, երկուսը միասին դեպի ձախ, գործում ենք վերջին երկուսը թարս, եվ իհարկե մեր անկյունինը արդեն թարս։ Հաջորդ երեսը, ամբողջը գործում ենք թարս։ Արդեն որոշ չափով երևում է մեր նախշի սկիզբը։ Հիմա 5-րդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք 1 թարս, երկուսը միասին դեպի աջ, կրկին պտտեցնում ենք դիրքը, թել ենք վերցնում, գործում ենք 3 ուղիղ, այս 3-ը, 1, 2, 3, թել ենք վերցնում և երկուսը միասին գործում ենք դեպի ձախ, մեկ թարս, պտտեցնում ենք այս երկուսը դիրքերը, գործում ենք երկուսը միասին աջ, թել ենք վերցնում, 1, 2, 3, եթե ձեզ մոտ չստացվի, որ սա մեջ տեղում է և երկու ուղիղները կողքերը, ուրեմն ինչ-որ մի բան սխալ է կարել, պետք է անպայման նայեք։ Թել ենք վերցնում և երկուսը միասին դեպի ձախ, 1 թարս, երկուսը միասին դեպի աջ,
Թել ենք վերցնում 1 2 3 ուղիղ, թել ենք վերցնում երկուսը միասին դեպի ձախ, վերջինը գործում ենք թարս և արդեն անգյունինը թարս։ Հաջորդ երեսը կրկին գործում ենք ամբողջը թարս, թելերը և ուղիղները ամբողջը թարս։ Գործում ենք 7-րդ շարքը, առաջինը հանում ենք, գործում ենք 2 ուղիղ, 1, 2, 5 թարս, 1, թարսերը պետք է միշտ լինեն այս ներսի գործվածքները, նայեք, թարսերը այս 5 հատն են։ Եթե սխալ եք գործել և 3 ուղիղ է, հիմա կգործենք, միշտ այս սրանք են։ Նայեք այս սրանք։ Կարող եք հետո ձեր գործվածքին նայել։ Գործում ենք 5 թարս, 5 ներսի գործվածքը, հիմա նայեք 1 այս կողմա նայում, մյուսը այս կողմ, այսպես և մեջ տեղինը։ Այս 3-ը գործում ենք 3 ուղիղ, 1, 2, 3, և միշտ այդպես է լինելու, որ գործվածքին ճիշտ հետևեք։ 5 թարս, 3 ուղիղ, 5 թարս, 2 ուղիղ, և վերջինը ինչպես միշտ թարս։ Հաջորդ երեսը կրկին գործում ենք ամբողջը թարս։ Հիմա գործում ենք 9-րդ շարքը, 9-րդ շարքը արդեն պետք է մենք մի փոքր ինքը արդեն պտտվում է և դիրքը փոխվում է, այստեղ արդեն պետք է ուշադրություն լինել, մինչև այս ինքը մի փոքր արդեն հեշտ է, բայց սրանից հետո 9-րդ շարքից սկսած մինչև 12-րդ շարքը բավականին բարդ է, ես քանի անգամ արդեն գործել քանդել եմ։ Առաջինը հանում ենք, գործում ենք 1 ուղիղ, թել ենք վերցնում, գործում ենք երկուսը միասին դեպի ձախ, գործում ենք 3 թարս, 1, 2, 3, երկուսը միասին դեպի աջ, դիրքերը փոխում ենք, գործում ենք երկուսը միասին աջ, թել ենք վերցնում, 1 ուղիղ, թել ենք վերցնում, երկուսը միասին դեպի ձախ, կրկին, 3 թարս, 2-ը միասին դեպի աջ, թել ենք վերցնում, 1 ուղիղ, թել ենք վերցնում, 2-ը միասին դեպի ձախ, 3 թարս, 2-ը միասին դեպի աջ, թել ենք վերցնում, 1 ուղիղ և վերջինը թարս։ Այստեղ արդեն ինքը այսպես կորանում է և բացվում։ Հաջորդ շարքը գործում ենք ամբողջությամբ թարս, հիմա գործում ենք 11-րդ շարքը արդեն,
Առաջինը հանում ենք, գործում ենք երկու ուղիղ, մեկ, երկու, թել ենք վերցնում, երկուսը միասին գործում ենք ձախ. Մեկ թարս, երկուսը միասին դեպի աջ. Այստեղ, որ ինքը այսպես տերևի նման հավաքվի։ Թել ենք վերցնում և գործում ենք այս երեքը ուղիղ։ Պետք է ուշադիր լինեք, որ սա արդեն մեջտեղում լինի։ Եթե մեջտեղում չլինի, ուրեմն այստեղ թելիկները բաց թողել։ 1, 2, 3 ուղիղ, 1 թել, երկուսը միասին դեպի ձախ, 1 թարս, երկուսը միասին դեպի աջ, թել ենք վերցնում, 1, 2, 3 ուղիղ, թել ենք վերցնում, երկուսը միասին դեպի ձախ, 1 թարս, երկուսը միասին դեպի աջ, թել ենք վերցնում, 1, 2 և վերջինը թարս։ Հիմա հաջորդ շարքը կրկին գործում ենք ամբողջը թարս։ Ձեզ համար մի փոքր տակ ավելի մուգ տեղադրեցին, որպեսզի ավելի պարզ տեսնեք նախշը։ Հիմա մենք վերջացրեցինք նախշի բարձրությունը 12 շարք։ Հիմա սկսելու ենք գործել առաջին շարքից։ Ինձ թվում է սա էլ արդեն ավելի պարզ կերև այստեղ։ Եվս մեկ շարք էլ հիմա գործենք։ Գործում ենք առաջին շարքից։ Առաջինը հանում ենք, գործում ենք 3 թարս, 3 ուղիղ, 5 թարս, 3 ուղիղ, 5 թարս, 3 ուղիղ, տեսեք 3 ուղիղը մեկ ես կողմ է գալիս մեջտեղից և այստեղ, պետք է հենց այդտեղ գտնվի 3 ուղիղը և 3 թարս, վերջին ինչպես միշտ թարս։ Հիմա մեկ շարք էլ գործում ենք ամբողջությամբ թարս։ Ավարտեցինք, սա արդեն շարունակելուց գործում եք 3-րդ շարք, 4-րդ, 5 և այսպես կրկին վերջացնում եք 12-րդ շարքը, նորից էլի սկսում եք առաջին շարքից։ Ձեզ մոտ հերթականությամբ շարքերը նշեք, որպեսի դժվար է սա, պետք է պարտադիր նայել ընդհանուր տեսքը, եթե թեկուզ ձեզ համար ժակետ գործեք, ներքևի հատված օրինակ մի քանի շարք, հետո ուղիղ բարձրանակ, ինձ թվում է այդպես է շատ գեղեցիկ կլինի, թեկուզ մանկական ժակետների, եթե գործեք, խնդրում եմ անպայման ինձ ուղարկեք, որպեսզի ես էլ տեսնեմ, ինչպես եք ստացել և ինչ եք գործել այս նախշով։ Այսօր այսքանը, հանդիպենք կրկին նոր տեսանյութերի ժամանակ, նման ավելի բարդ նախշեր են լինելու, այնպես որ պատրաստ եղեք, որպեսի միասին շարունակենք գործել։ Իսկ այսօր այսքանը, պակամ։